Սիրահարված դակնոցը սկսած է այս նամակը ուղարկված է 31 մայիսին։ Հետաքննության ձիրի մեջ ցեփակալված է անցումը, որ նախաբես սպազմիցս հատապարտված անց եղած է։ Անոր մեղադրանք առաջադրված է անանուն նամակով հիմնադրամին սպառնալու հանցանքով։ Հայաստանի Հանրապետության Գիտության ազգային ակադեմիայի Նալբանդյանի անվան քիմիական բնագիտության ուսումնարանի մեջ հիմնարար գիտելիքների իման վրա ստեղծված է նոր սերնդին։ Կարուցներով Այսինքն ուղարկուսանական ոսոն մեջ 90 դարեկանին մահացած հուկու առաջին մասնակեր պրնցկամատիկ, երգաթե պրունց ծած կանոնով Հայքի Սատարյանի անոնով պրնցկամարդի մրցաշարվիտի անդրատոշում։ Այս մասին երակույնը գտեղեկանա Ermeni Haper.am Հայտարանի հայտած կմավոր գարով պայլան հայտած է, իրկ այս թմայով թրավոր նհաված է Թուրքյո երիդասարտության նարգտության նխարար Մեհմետ Մուհարրեմ Կասապողլույին։ Պայլան հետակրգրված է նխարարեն, թե արջով կծրակրվի այնպիսի մատարան, որ պիտի Կասապողլու պատասխանած է դեղեկացնելով, որ արդեն հստակեցված է Զաքարյանի անունով մրցաշարի անվանագոչության հարցին, ինչպես նաև ակտի մեջ կգտնվի որևէ մարզահամալիր անոր անունով գոչելու հարցին։ Ունակալի համարած է Զաքարյանի անունով Թուրքիո մեջ մրցաշար անվանագոչելը, հուշեցնելով սակայն, որ հայ անվանի մարզիկը իր ասպարեզի ընթացքին երբեմն խտրականություններով ենթարկված է։ Հաղորդեցին լուրերը։ Ձեզի փոխանցենք ասկային առաջնորդարանին նստացված հետևյալ հայտարարությունը։ Կորոնա ժահրի սահմանապահումներու մասնակցի վերացում, կարեփոխված օրենքներ։ Ուրախությամբ կփոխանցենք մեր հավատացյալ ժողովրդին, թե Կիպրոսի պետական գարտը Արդոնաձեն հավատացյալներու ներկայությամբ
բադարակները սկսում են պայմանավ Եբրոսի դաջարներու, եկեղեցներու, մատորներու և անկյուրներու, օրիգիես կեմետրա պրոֆիլաքսիս ապոտոլեո կորոնովյո, ստուս երուս նաուս, էքսոքլիսիան կեստիս երես մոնեստիս էքլիսիաս տիս Կիպրու. Առայդ Կիպրոսի թեմի գածոյ Մագարի ունենալով օրենքներու թուլացումը արգվեցան հետևյալ որոշումները գիրարելի մինչև նոր դնորինում։ Եթե